Օրերս դերասան Կարեն Ասլանյանի ծննդյան տարեդարձն էր 30-ամյակը։ Սակայն երկրում ստեղծված իրավիճակից ելնելով Կարենը նշել էր, որ սիրտու հավես չունի եւ չի նշում ծնունդը։ Նրան հարյուրավոր մարդիկ էին շնորհավորանքներ հղել։ Մեր աչքից չէր վրիպել Դիանա Գրիգորյանի մայրիկի շնորհավորանքը, ում հետ Կարենը չափազանց մտերիմ է։ «Շնորհավոր բալես, առողջ եւ երջանիկ լինես, տղես», գրել էր Ալլա Գրիգորյանը։ Նշենք, որ տևական ժամանակ առաջ լուրեր էին շրջանառվում, որ նրանց մտերմությունն ունի շահե կամ բնույթ։ Կարենը հետևյալն էր ասել դրա շուրջ. «Ժամանակն ամենից ցույց է տալիս, գուցե լինեն նման մարդիկ, բայց մենք այդպես չենք մտածում. Դիանայի մայրը իմ շատ սիրելի Ալլա Գրիգորյանը, մեզ համար ծնողի պես է, Դիանան ինձ համար քրոջ պես է, մենք ընտանիքի անդամների պես ենք», ասել է նա։